սիրելի հայրենակիցներ, Ռուսաստանը Ուկրաինայի դեմ սանձազերծած ագրեսիվ պատերազմով ցանկանում է երկարաձգել իր կյանքը։ Սակայն բոլորս տեսնում ենք, թե ինչպես են ջախջախվում Ռուսաստանի բանակն ու տնտեսությունը։ Ֆեյսբուքյան իր էջում գրել է Ազգային ժողովրդավարական ԲԵՎԵՌի խորհրդի անդամ Ժիրայր Սեֆիլյանը. Ցավոք սրտի Ռուսաստանի սանձազերծած պատերազմում Ուկրաինայի, այդ թվում նրա քաղաքացի հայերի դեմ կռվում և զոհվում, վիրավորվում և գերեվարվում են նաև ազգությամբ հայեր։ Դուք պետք է հասկանաք, որ սա ձեր պատերազմը չէ, որ Հայաստանի և հայության թշնամի Պուտինյան Ռուսաստանը ձեզ օգտագործում է որպես թնդանոթի միս։ Արդեն ավելի քան 200 տարի մեր ժողովրդի զավակներն իրենց այրունն ու կյանքն են տվել հանուն Ռուսաստանի, սակայն դրա դիմաց ստացել ենք միայն ստորացում, Թուրքիայի հետ ձեռք ձեռքի տված հայոց պետականության ոչնչացում և ցեղասպանություն։ Ուստի կոչ եմ անում ամեն կերպով խուսափել Ռուսաստանի զավթիչ և հանցավոր բանակում ծառայելուց, գործի դնելով բոլոր հնարավոր միջոցները։ Ժամանակն է, որ Հայաստանը և հայությունը լքեն Ռուսաստանի խորտակվող նավը։ Բաժանորդագրվեք Ազգային ժողովրդավարական ԲԵՎԵՌի YouTube-յան ալիքին։